դեկտեմբերի 17-ին իմ տղային սպանած հադրութից 3401 զորամասում վերեցին Մուրացանի գոսպիտալ։ Ասելով իբրև իմ տղայի գլխի մեջ առաջացել է ուռուցքը 4-4-ի վրա, կայծակային ուռուցք է եւ դրա պատճառով իրանք առավոտյան ժամը 12-ից բերել են մինչեւ ժամը 6:30 ինձանից Մուրացանի գոսպիտալի արմապարգևիչը ուզում է 1-1 րոպե։ Իմ տղայի հետ եւս եղել է 8 սպանված զինվորներ, այսինքն եղել է իմ տղան եւ 8 սպանված զինվոր։ Քնիչ Գասպարյան Սեթրակը, որը իբրև գործ էր նայում իմ տղայի գործերը, նայելով գործը իմ տղայի կարճեց 2011 թվին ամսու հունիսի 15-ին իբրև հանցագործի կազմ չի եղել, երեխաս մահացել է գլխուղեղի 4-4-ի վրա ուռուցքով։ Առ այսօր ես դիմել եմ բոլորին, գնացի Շոթա Վարդանյանի մոտ, որը ինքը իմ տղային դիակահերձում էր արել, այսինքն դուսա գալի են, որ իմ տղայի գլխի ուղեղի մեջ չի եղել 4-4-ի վրա ուռուց, ուղղակի իմ տղային ես ունեմ փաստեր, որ իմ տղայի գլխի վրա խփել են 15-9-ի վրա բութ գործիքով, ուղեղը ամբողջովին արյան զեղման մեջ ա եղել, ու իմ տղային չփրկեցին։ Իմ տղայի գործը կարճել են, առ այսօր, մինչև այսօր դիմել են բոլոր պատկան մարմիններին, քննչական բաժին, Կոստանյանին, Սերժին, մարդ չի մնացել։ Իրանցից մենակ մի բան եմ ուզում, ուրա իմ տղայի դիակահերձման գլխի ուռուցքը, որը եղել է հենց առաջի օրվանից 4-4-ի վրա։ Իրանք ասում են, մի բաներ ասել ենք, ինչ եք անդադ դնում վերցնում, այսինքն իմ տղայի գլխի ուղեղի մեջ ուռուցք չի եղել, որոնք իրանք նկարագրել են, ծալքերի մեջ ա եղել 4-4-ի վրա, գոյություն չունի։ Առ այսօր ես բոլորից պահանջում եմ, իրանք չունեն։ Անցմա մի որոշ ժամանակ ես գնում եմ Սեյրան Օհանյանի մոտ, որ ասելով իմ տղայի հետ եղել է 9 սպանված զինվորներ։ Սեյրան Օհանյանը կանչում է իր օգնականին, որ բացահայտ տեսնենք, արդյոք 2010-ի դեկտեմբերի 17-ին եղել է 9 սպանված զինվորներ։ Նազարյանը գալիս է, ասում է մենք նման դեպքեր չենք ունեցել։ Անցնում է 2 ամիս, մարտի 3-ին ուրվագծով ես ապացույցներ ունեմ, դիսկներ ունեմ, նկարներ ունեմ, փաստեր ունեմ, որ Շուշան Պետրոսյանը, մեր երգչուհին, պատգամավոր, կանգնում է, էս էլ չլինի, հադրութի 9 սպանված զինվորները թուրքի կողմից։ Զանգում եմ ամիջապես Շուշան Պետրոսյանին, որ Շուշան, չէ որ այդ 9 սպանված զինվորների մեջ եղել է իմ տղան, առանց ամանչելու, առանց ամոթանքի, ասում է ես նման բան չեմ արել, բայց ինքը արդեն ինտերնետից բոլոր իր ասածները ջնջել էր։ Բայց էլի փառք Աստված, որ ես իմ մեծ տղայի հետ գցեցինք ֆլեշկայի մեջ։ Զանգում եմ իրան հաջորդ անգամ, ասեմ Շուշանիկ, ինչքան էլ հերքես, դիսկը իմ մոտ է։ Ինքը չհավատաց։ Ես նման դիսկով գնացի Կոստանյանի մոտ, որ ասեմ, խնդրում եմ, մի հատ նայեք, դուք ասում եք, որ իմ տղայի հետ նման դեպք չի եղել, հադրութում 9 սպանված զինվոր չի եղել։ Մի հատ դիսկը նայեք, Շուշան Պետրոսյանն ինչ ասում։ Չնայած մեր պարոն Կոստանյանը չուզեցավ նայի միջև վերջ։ Ժամանակ չունեմ, ձենը սենց է, մի խոսքով չնայեց, մուխի իրա գլուխը թող չնայի։ Ես ունեմ փաստեր, որ իմ տղային սպանել են։ Անցնում է մի որոշ ժամանակ ես Սեյրան Օհանյանի մոտ հանդիպում եմ ուզում։ Գնում եմ Պաշտպանության նախարարություն Սեյրան Օհանյանի մոտ, դիսկը տանում եմ, ցույց եմ տալի, որ Սեյրան Օհանյան, դուք ասում եք, մի քանի ամիս առաջ ձեր մոտ ներկա եմ եղել, որ դուք ասում եք, որ նման դեպք չենք ունեցել, որ 9 սպանված զինվոր, նման բան չկա։ Նստած բոլորով, դիսկը դնում է, լսում է Սեյրան Օհանյանը, որ Շուշան Պետրոսյանը ոնց ասում, էս էլ չլինի հադրութի 9 սպանված զինվորները թուրքի կողմից։ Զանգում է Շուշան Պետրոսյանին։ Շուշանիկ ասում է, գիտես ինչ, այստեղ տիկին Իրինան է, Արտուր Ղազարյանի մայրը, որը մենք ինքը ասում է, որ Շուշան Պետրոսյանը սենց նման բան ասում։ Շուշան Պետրոսյանը չիմանալով, որ ես դիսկն եմ տվել, բայց նման բան չեմ ասել,
Օհանյանը ասեմ Օհանյան չանջատես միկրոֆոնը, բարձր թող լինի, որ բոլորս լսենք։ Բա Շուշանիկ ասում է, դիսկը մենք նայում ենք, որտեղ դուք ասում եք, էսեք չլինի Հադրութի 9 սպանված զինվորները։ Իսկ մեր, ինչ ասեմ, ես որպես երգչուհի մի քիչ էլի բեմի վրա երևում է։ Բայց որպես ինքը պատգամավոր, ինքը կամ հիմար է, կամ ես բառեր չեմ գտնում, որ իրան ասեմ։ Ասում է, որ 94 թվից առ այսօր մենք ունեցել ենք ընդամենը 9 սպանված զինվոր։ Ես չհամբերելով ասեցի, ես գիտեմ, որ դու անգրագետ ես, բայց 90 մենակ նոր տարուց այսօր արդեն 25 հատ մենք զոհ ենք ունեցել, 94 թվից առ այսօր մենք 9 սպանված զինվորներ ենք ունեցել, էլ բան չասեց, վերջացավ, ասի Օհանյան, հիմա ինչ կասես, բայց Շուշանն է մի հատ հիմար բան ասե, ուրեմն ինչքան հիմար կա, թող ասեին Ստեփանակերտ, ասեին Եղնիկներ, ասեին Մարտունի, ասեին մի ուրիշ տեղեր, բայց հենց Հադրութում, որ եղել է իմ տղեն, ու ես հենց առաջի օրվանից ունեմ դիմումներ ներկայացել, որ իմ տղուն սպանել են հենց Հադրութում, հենց իմ տղայի հետ վերտալյոտով բերել են 9 սպանված զինվոր, իմ տղայի շորերը չի եղել, բուշլատը ամբողջովին սենց թևը լերթացած այրան մեջ, պրոշը ջարդած, մատները կապտած, այսինքն Մուրացյանի գոսպիտալում իմ տղային տակ օդ էին տալի, իմ տղայի սաղ ներսը խաշած էր, ներսը լրիվ խաշած է եղել, այսինքն որ ծնողը մտնում էր, իրանք տակ օդ էին տալի, իմ տղան շնչում էր, արտաշնչում էր, իսկ դիակահերձման ժամանակ բժիշկը մնացել էր զարմացած, որ սաղ իմ տղայի ներսը խաշած է եղել, հավը ոնց ենք մենք դնում կաստրուլկայի մեջը խաշում ենք, մարմինը սպիտակ, դոշի մասը սպիտակել էր, նույնը իրանք սարքել էին իմ տղայի վիճակը, մենք պետություն չունենք, մենք ունենք սեփական, այսինքն ես որ դիմելով պարոն Կոստանյանին, նա պետական դատախազություն չի, նա իր սեփականությունն է, ինչ ուզում է, նա ինքը անում է, այսինքն նա մեր զինվորների վրա այսօր որը գումար է աշխատում։ Ես ապացույցներ ունեմ, որ իմ տղայի օրգաններն են վաճառքի հանել, արյունն են ծախել։ Իրանք զինվորներին որպես զինվոր, որպես տղա իրանք չեն ճանաչում, իրանք ստոր են ճանաչում, իրանք զինվոր իրանց համար հեչ է, 18 տարի ծնողը պահի, ու տանեն մի վայրկյանում իմ երեխու կյանքը խլեն, 2800 հոգու մեջից ունեցել եղել է իմ տղան, հետախույս տղա, տարի 7 ամիս ծառայած, 1.87 եղել է իմ տղայի բոյը, 45 ռազմերի կոշիկ հագնով, բերել են մուլտիկի շորերն են տվել, դեմ են տվել ծնողին, անցել է որոշ ժամանակ, որ տեսեք էսա ձեր տղայի շորերը։ Ես իրանց ապացույցներն եմ, որ իմ տղայի վերջի զանգի օրով, իմ տղայի կոշիկները 45 ռազմերի կոշիկ եմ ունեցել։ Ցույց եմ տալի, ոնց ես դու բերում 41 ռազմերի կոշիկը, տալի ծնողին, ասում ես սա է քո տղայի կոշիկը։ Ես չգիտեմ ում դիմեմ, ես չգիտեմ ինչ անեմ, ի վերջով ես տղա եմ տվել, տարին մեկ ես իրանց տղա եմ տվել, հերիք իրանք օրինական իմ տղուն տալել են Ղարաբաղ։ Ու Սեյրան Օհանյանի ասելով, որ գլոբալ մասշտաբով գաղտնի կա, ինչ անեմ ասում է, ինչ անեմ, ոչ թե ինչ անես, ասեմ Օհանյան, դու ես իմ տղուն տարել, դու էլ պիտի բացահայտես, անելով չի է, մենք ձեզ տղա ենք տվել, ի վերջով ես ուզում եմ, որ տղայից դու ողջ առողջ տայր, ես ինչի պիտի 3 տարի 6 ամիս ես իմ երեխուն գնում եմ գերեզման, ուր եմ գնում, ես չգիտեմ ուր եմ գնում, բոլոր իրանց համար մի հանքի աթոռներ են փոխում, մի հանքի տեղեր են փոխում, Տիգրանը գնաց, մուկը եկավ, մուկը կգնա, կրիսը կգա, կրիսը կգնա, կատուն կգա, այսինքն իրանք ինչ ուզում են անում են, բա մեր տղաների մասին ով պետք է մտածի, ով է մտածելու, ինչի չեն մտածում, որ պետք է բացահայտեն, մի քանիսին պետք է բերեն այստեղ կանգնեցնեն, ով որ արել է, ով որ այս դեպքերը սպանում է մեր տղաներին, հենց հրապարակում ձեռքերը կտրեն, որ ոչ մի հրամանատար իրավունք չունի երեխու կյանքը խլի, զինվորի կյանքը խլի, ինչի համար, ինչ մեղքի համար, որ ծնողը պահում է 18 տարի տալիս է տղուն ու կյանքը խլում են։ Մեր պատկամարմինները բոլոր սեփականություն են իրանցնա, մենք պետական ոչ մի բան չունենք, բոլոր ով որտեղ ոնց որ սեփական խանութ լի, յարմրկա լինի, նստած մեկը մեկին փաս են տալի, այսինքն ընդեղ քավոր, սանիկ, խնամի, այդ է, իսկ որ մեր տղաների մասի մտածեն, ոչ մի բան չկա, ոչ մի բան։ Ու քանի ես աղեմ, իմ տղու գործը, անողը պետք է բացահայտվի։ Իմ տղայի սպանող եղել է Ջանգիրյան Մարտինը, Հադրութի 30401-ի, որի 14-ի երեկոյան ես իմ տղայի հետ խոսացել եմ,
17-ին իմ տղուն սպանած բերել էր։ 14-ի երեկոյան իմ տղեն ասել է մամա Ջանգիրյան Մարտինը մեզի հրամանատվել որ թուրքերի հետ առու վաճառք անենք նարկոտիկ։ Ասել եմ Արտուր ջան զգուշ մնա, գլխիդ մի փորձան կբերել։ Վերջի խոսալն ա եղել 17-ին իմ տղայի մարմինը սպանած դաժանաբար բերել են Մուրացյանի գոսպիտալ։ Ես չգիտեմ, պետք է օրինակ մարդ լինի։ Մեր գերագույն հրամանատար Սերժ Սարգսյանը ոչ թե պետք է շախմատի տեղերը փոխի, այլ պետք է այս կառույցը լրիվ հանի գցի են կողմ, կիսլատապի լցնի, քայքայի, նոր մարդիկ պետք է դնի, որ ի վերջո մեր ջահելություն չի մնացել։ Մենք սերունդ չունենք, սաղի կյանքը խլել են։ Ու ես չգիտեմ ինչ է կատարվելու։ Առ այսօր որտեղ գնում ես վերևից է, որտեղ գնում ես վերևից է, վերևից էլ գերագույն հրամանատար Սերժ Սարգսյանը մեզ չի ընդունում։ Ես չգիտեմ ինչ պետք է լինի, բայց քանի սաղեմ, ինչքան շնչում եմ, մինչև վերջ պետք է մեր երեխու գործը պետք է բացահայտեն։ Անողը պետք է իր պատիժը կրի։ Ստեղ կլինի, Ղարաբաղում կլինի, որտեղ կլինի, պետք է պատիժը կրի։ Ես սենց տղա չեմ պահել, որ իմ տղու կյանքը ինչ որ մի վիժված խլի։ Սպանելու տերն էլ պետք է պատասխանի տերն էլ լինեն։